Շարունակվում է առավոտ լսո վիքենդը, սիրելի հեռուստադիտողներ տողներ և հույս ունենակ, որ ինչ-որ մի օր Grammy-ի որևէ անվանակարգում նոմինացված կլինի նաև մեր այսօրվա առաջին հյուրը։ Եվ արդյոք նա դիտելու է այս տարի Grammy-ի մրցանակաբաշխությունը, թե ոչ, կպարզենք առաջիկա րոպեներին, մեր տաղավարում է հրաշալի Կարինե Արուստամյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Հենց բանաստիկ խառնվեցի իրար։ Grammy-ի հետ կապված, չկա այդ երազանքը, բայց… Երազանք, այն էլ ոնց կա, ինքը տենց… Պահված ամի տեղում, բայց որ ասեցիք նենց հաճելի էր, ոնց է վերհիշում ենք մեր երազանքները։ Իսկ ինչպես է ամեն տարի Grammy-ին նայելիս, վերհիշում ենք, որ կա այդ ցանկությունը մի օր այդ բեմում կանգնելու և շնորհակալական խոսք ասելու։ Այո, այո, մեր բնականաբար, թեկուզ նույնիսկ այդ դահլիճում զուտ լինելը, դա կլինի մեծագույն պատիվ ինձ համար, որպես հավիրյալ հիմար։ Այո, այսպես ասած, դեռ չենք մտածում մրցանակ շահելու մասին, բայց նույնիսկ այդ դահլիճում լինելը կլիներ մեծ պատիվ։ Բայց դահլիճում դեռ չենք, բայց ուղիղ եթերով հնարավորություն ունի մեր հեռուստադիտողը դիտել Grammy-ի և այսօր կեսգիշերն անց վաղ լուսադեմին կարող ենք ասել, լինելու է, հետևելու եք ու մինչև մրցանակաբաշխություն արդյոք հետևում եք, ովքեր են նոմինանտները, ինչ անվանակարգերում են առաջադրված, ֆավորիտներ ունեք թե չէ։ Ամեն տարի ակտիվ հետևել եմ, անցած տարի մի փոքր հիաստափություն ապրեցի, ճիշտն ասած, դրա համար այս տարի չէի տրամադրվել, որ պետք է դիտեմ, բայց հավեսի եք գցել ու անպայման նայելու եմ, գիտեմ ովքեր են մոտավորապես նոմինանտները, ես նույնիսկ ունեմ իմ ֆավորիտներին։ Ովքեր են, անուններով, անուններով։ Այո, օրինակ Adele, Beyoncé-ն, այստեղ շատ լուրջ, շատ լուրջ պայքար կա հիմա։ Ամենասիրելի երգչուհիներից են։ Adele թե Beyoncé։ Այո, երկուսի ալբոմն էլ ֆանտաստիկ է, բայց Beyoncé-ի առհասարակ ելույթները, օրինակ որպես արտիստ, Beyoncé-ն է իմ ֆավորիտը, որպես երգչուհի և երգահան, Adele-ն է իմ ֆավորիտը, իրանք երկուսն է շատ տարբեր են իրարից, բայց այս տարի երկուսի ալբոմներն է ֆանտաստիկ են։ Այդ հարցում անընդհատ զարմացնելու, անընդհատ նորը փնտրելու, նորովի ներկայանալու, օգնում են մրցանակները։ Ինձ կյանքում այդ մրցանակ ստանալ չստանալը չի ոգևորել, ինձ միշտ առաջ է տանում մոտիվացիան, որ ինձ օրինակ ասում են, «Այսինչ չես կարող»։ Մարդիկ անջարդվում են, ես ընդհակառակը, ոչ Ֆինիքսի պես նորից իմ մոխիրներից ես վերածնվեմ։ Ինձ մոտիվացնում է այդ թերահավատությունը իմ հանդեպ։ Իմ համար մեկ է, ինձ մրցանակը տան թե չեն տա, կարևորը ես սիրում եմ իմ աշխատանքը, ինչ անում եմ մեծ սիրով ու քանի դեռ չունեմ իմ ալբոմը, կարևոր չի, այ որ ունենամ արդեն պատրաստի ալբոմ, այդ ժամանակ բնականաբար ինձ թվում է հաճելի կլինի, եթե քո աշխատանքը գնահատեք։ Ինձ թվում է դու չես կարող ալբոմ ունենալ, եւ չես էլ կարող Grammy ստանալ, ես շատ թերահավատորեն եմ վերաբերվում։ Մասսայական ասում, եթերով ասում, եղավ Մամլետ ջան։ Սպասում ենք, սպասում ենք։ Ամեն դեպքում, եթե խոսենք Grammy-ից, եթե դա երազանք է ամեն դեպքում, կարծում եմ, որ այս առումով համակարծիք ենք ես հետ նաև համաշխարհային արտիստները, որովհետև շատերը օրինակ ասում են, որ Grammy-ն այլևս անհետաքրքիր է, երբ իրենց չեն նոմինացնում ողողվում են, կամ ասում են, որ արժե զրկվել է, մրցանակաբաշխությունը կա նման բան։ Արժե զրկվել է, ինձ համար արժե զրկվել է, կային տարիներ, որտեղ որ մրցանակը հաղթում էին արտիստներ, ովքեր որ իրոք աշխատանք էին տարել, են որ ասում ես անհնար է իրան չտան, անցած տարի երևի միակ արտիստով, որ իրոք արժանի էր, որ ստացավ, դա Բրունո Մարսն էր, մի երգի համար, որը որ ամենուր լսվում էր ու մինչ օրս լսվում է, համագործակցություններ էլի այդ երգը, այո, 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 մնացած արտիստներն ենց տպավորություն էր, որ գումար են վճարել, որ հաղթեմ, որովհետև արտիստներ կային, որ ես ապշած էի, ոնց կարելի այդ արտիստին տալ, օրինակ վերջին 100 տարիների լավագույն արտիստ, երբ որ այդ արտիստը 18 տարեկան է ու իրանից առաջ գոյություն ունեին 100 տարվա ընթացքում նենց արտիստներ, որ չգիտեմ, ես մի քիչ իմ համար դա արժե զրկել է նշանակում ամբողջ 100 տարիների ուրիշների արած աշխատանքը, դրա համար իմ համար էլ է մի քիչ արժե զրկվել, բայց հուսամ նորից կվերադառնան ակունքներին, որտեղ երևի միակ մրցույթներ ու Օսկարի մրցանակաբաշխությունը, որ ինձ համար մնացել էր ինձ… Այս տարվա նոմինացիաները վստահաբար փաստում են այն մասին, որ ակունքների ինչ առումով վերադարձ կա, սկանդալներից հետո տեսնենք ինչ կլինի։ Բայց ես էլ ուզում եմ վերադառնանք նախորդ հարցի պատասխանին, Կարինե, ո՞ր ճյուղում կամ
ուղության մեջ ես գտել քեզ կամ փորձում հիմա? Երբ որ ես երգում եմ իմ բենդով, ես սիրում եմ պահել Երևանյանը։ Ես նկատել եմ ինքսի մեջ, որ շատ-շատ եմ սիրում Երևանյանը, այսինքն այն ինչ որ արել է, օրինակ Էլվինա Մակարյանը, ֆուրշը, դա ինձ շատ հոգեհարազատ է։ Մի տեսակ շատացրել եմ նույնիսկ բենդով իմ երգերը երգացանկի մեջ, այդ ոչի մեջ, այո, հին գործերը վերարտադրում ենք ավելի նոր վիճակով, պահելով հին հիմքը, բայց իմ կարիերայի մեջ հիմա ես մի հատ ուրիշ տեղում եմ, ես շատ ծանր տարի ունեցա ու այդ ծանր տարին վերածվել են հիմա երգերի, յուրաքանչյուր լավ երգ ասում են ցավից է ծնվում, հուսամ այս տարվա իմ ապրումները կվերածվեն շատ սիրուն երգերի, ընթացքի մեջ ենք, տեսահոլովակներ չեմ ուզում նկարահանել, որովհետև այս երգերը չեն արվում կոմերցիոն նպատակով, արվում են, որ իմ ապրումները երգի տեսքով ուղղակի ներկայացնեմ այն մարդկանց, ովքեր որ միգուցե նաև նույն ապրումների միջով են անցնում։ Ներկայացնելու եմ, այո, անցնելու են, իրենք մատուցվելու են մուտ վիդեո տարբերակով, զուտ տրամադրություն հաղորդելու, որտեվ իմ համար այստեղ ղեր նպատակը երաժշտության տեքստն ու երգը լսելն է, այսինքն չեմ ուզում զուտ նկարով այդ երգը YouTube-ում մատուցեմ, ուզում եմ ինչ-որ վիդեո տարբերակով լինի, որ իմ ապրումները մարդիկ զգան, այսինքն սենց ասեմ ձեզ, երազում եմ դառնամ Հայաստանում Ադել, այսպես ասեմ, որ դուք պատկերացնեք, Ադելը ոնց Someone Like You-ը երազում, չեմ հավատում, չեմ հավատում, դեր հավատորեն եմ մոտենում, ոնց Ադելը Someone Like You-ով իր ապրումները մատուցելով սիրվեց, ես մատուցում եմ, չեմ ասում, ակնկալում եմ, որ եթե կսիրեն, ես երջանիկ մարդ կլինեմ, բայց դա իմ երազանքն է, որ ես այսինքն անեմ այդ տեսակ երաժշտությունը Հայաստանում, որպես իմ երգեր։ Այսինքն այդ վերցրուք հոգոտրված սիրտը և վերածիրային արվեստի այդ բանաձևը ամբողջությամբ գործում է։ Անպայման, այս տարի հասկացա, որ այո, ու գրել եմ ինձ համար, չգիտեմ ուրիշները դա ոնց կընկալեն ունկնդիրները, բայց իմ համար երևի իմ գրած լավագույն երգերն է, որ ես մինչ օրս գրել եմ, որովհետև էմոցիական մեջ է, իսկով լսում է, ուզվում է, շատ փորձարկել եմ ընկերների շրջանակում, սիրվել է, հուսամ նույն ձև կսիրեն նաև մնացածը, որովհետև իմ ապրումներն է, իմ արցունքներն է, իմ միտքն է, մի խոսքով, իրական կարանա ամեն ինչից զատ են կարան, որևոր տանը, օրինակ, մենակ մտքերի մեջ ամենում, դրա համար հուսամ այդ անկեղծությունը կգնահատվի, շատ մտածում եմ, գնատվի, չի գնատվի, բայց ամեն դեպքում ես ուզում եմ դա անեմ, ընթացքի մեջ եմ, առաջի վիդյոն նկարել ենք, հիմա երկրորդ երգի ձայնագրություն ենք անում, 4 հատ այս պահին նախատեսվում է, ու ուզում ենք այդ 4 հատը հետո վերածենք ալբոմի, տեսնենք։ Խոսելով գերծանրաբեռնված գրաֆիկի մասին, այն հիմնականում կապված է The Band-ի հետ համագործակցության հետ, այն տարի է, որ կա այս նախագիծը։ Այս տարի արդեն օգոստոս-սեպտեմբերին լրանալու է մեր 10 տարին։ Ինձ թվում է մենք մեծ համերգային ծրագիր կանենք, իրականում իմ պլաններ այս տարվա շատ են, ես ամբողջովին ինձ նվիրել եմ աշխատանքին, ինչ չեմ արել մի քանի տարվա մեջ, այս տարի պարտադիր անելու եմ, ինձ մոտ արդեն շատ ապացուցելու բան ունեմ ամբողջ իմ շրջապատին, չեմ ասում, առհասարակ աշխարհին այս տարի ես լիքը ապացուցելու բան ունեմ և նաև առաջին հերթին ինձ, որ ես կարող եմ, այո, ու այս տարի շատ բան եմ անելու, ծրագրային ֆորմատ ենք փոխելու, երգերն ենք անելու, մեր տարեդարձնենք անպայմանիս թվում մեծ համերգային ծրագրով նշելու, ու այդպես լավ բաներ ասպասում ես։ Մեր հեռուստադիտողները արագ-արագ նշեցին իրենց մոտ, որ տարվա վերջում ինչ չեղավ, ասեն այս մեկը բացեիք թողել։ Չէ, ես անպայման պետք անեմ, որովհետև ասում եմ, երբ որ իմ բոլոր լավ բաները ծնվել են վատ էմոցիաներից հետո, նույնիսկ բենդը, այդ ժամանակ ես կոտրվեցի, հետո ինձ հավաքեցի ու ստեղծվեց The Band-ը, ու նույն ձև ամեն լավ բան ես տենց եմ ստեղծել ու սիրում եմ իմ այդ բնավորության գիծը, որ ես չեմ թողնում, որ մարդիկ մտածեմ, որ վերջ, չէ, չկա տենց բան։ Իսկ բենդը ընդհանրապես բենդերը արտիստի համար միշտ հիմք են, չէ, դառնում, ինչ-որ հենվելու, այսպես հենման կետ են դառնում, այդ նույն հարաբերությունն է։ Իմ խմբում, իմ խումբը ինձ համար իմ ամեն ինչն է,
իմ ողնաշարնա, իմ ուժնա, իմ իմ բենդի երաժիշները իմ ամենամոտ ընկերներն են, իմ ընտանիքն են երկրորդ, ես իրանց անսահման սիրում եմ, ես առանց իրանց չեմ պատկերացնում, անկեղծ ես կարայի շատ վաղուց երկրից գնայի, ուրիշտեղ մեծ կարիերա ստեղծեի մենակով, բայց ես չեմ կարող, առանց իմ բենդին ինձ տպավորությունը, որ ես մերկ եմ, իմ ուժը չկա. Այնպես որ աստված տա ինչ լինի, լինի իրենց հետ միասին, որովհետև իրենց անսահման եմ սիրում ու չեմ պատկերացնում իմ երաժշտական կյանքը առանց տղաների, մի խոսքով, իրենք զուտ երաժիշտ չեն իմ համար, իրենք իմ եղբայրներն են ու իմ լավագույն ընկերները։ Խոսենք նաև մեկ այլ շատ կարևոր համագործակցության մասին, որը բավականին սիրվեց, խոսքը Գրիշա Ախանյանի հետ համագործակցությամբ թողարկված երգի մասին է, ի՞նչ նախապատմություն ուներ, դա էլի անդրադարձ էր, սիրված, այսպես արտիստին, երգին, ի՞նչ էր։ Ես իրականում Էլվինա չէի ուզում երգել, որտեղ իմ գործընկերուհիներից շատերը երգում էին, ու այսպես գոյություն ունի աշխատանքային սոլիդարնեստ, որը որ ես միշտ սիրում եմ պահել իմ գործընկերների հանդեպ։ Պատահաբար երկրաշարժ ֆիլմի պրեմիերայի after party ժամանակ Կամիում ինձ խնդրեցին, որ երգեմ Էլվինա, շատ վախեցա, բայց երգեցի։ Ամեն դեպքում Էլվինան իմ կյանքում ճակատագրական տեսակա, թե երաժշտական առումով, թե վոկալային առումով, ու որոշեցի, ոնց որ որդեգրեմ այդ ոճը, պահեմ ինձ մոտ։ Հետո հարսանիք էին միասին անցկացնում Գրիշայի հետ, Գրիշան վարում էր, ես երգում էի, երգը երգեցի ու ինձ գաղափար ծնվեց։ Ասի Գրիշ, կարողա, ես Գրիշին շատ-շատ եմ սիրում, որպես մարդ առաջին հերթին, ու այնուհետև ինքը իմ top 10-ը վրավիզը բոլորիս, մանկության անբաժան մասնիկն է եղել, ես ինձ խոստացել եմ իր, որ ես այդ տղայի հետ պիտի երգեմ, պապայիս է, ասել ասեց, լավ էլի, ասում էի, դեկ կտեսնես ես այդ տղու հետ, մի օր դու հետ եմ երգելու, երեխայի 10 տարեկան։ Դու հետ անենք վերարտադրենք, եթե Կամիի մարդում հետ կուզեմ այս երգը երգեմ, դա դու ես, իսկ այս երգերը, եթե մենք չշարունակենք վերարտադրել, իրանք կարողա մի օր կոր են, այս պահին պոպուլյար են մեր կատարումների շնորհիվ, բայց չեմ ուզում կորի, արի վերարտադրենք իրան։ Ու երկու տարի էփեցինք գաղափարը, փորձեցինք շատ լուրջ մոտեցում ցույց տալ, որ լիքը արծ կա, Էլվինան ա երգել, շատ պատասխանատվություն է դա վերարտադրելը, հարմոնիաներին պիտի չկպնես, որտեղ հարմոնիան Էլվինան են սիրուն ա գրել, որ մեղք այդ հարմոնիաներին կպնելը, բոլորը փորձում են փոխել, ես ասեցի պիտի նենց փոխենք, որ հիմքը մնա նույնը, բայց ռիմեյք անենք, միևնույն ժամանակ այդ ամենը պիտի արվի կենթանի։Եթե Էլվինայի մահվան օրվան էր շատ մոտ,
Բայց միևնույն ժամանակ համընկավ 20 տարի անցը։ Լրիվ պատահաբար մենք ոչ մի բան չենք պլանավորել։ Այո, այսինքն դուրս է գալիս գրեթե օրերի տարբերություն կար։ 20 տարի անց նույն աշխատանքը վերարտադրվեց։ Վերածննդ է եղել։ Հա, շատ տարինակ էր, որ մենք 2 տարի պլանավորում ենք, վերջ եկավ, ընկավ այդ ժամանակատվածին ու հուսամ Պատահական ոչ մի բան չի լինում եւ այսօրվա բոլոր երազանքները, որոնք հնչեցին մեր եթերում, թող իրականություն դառնան, ոչ թե պատահական հարցազրույցում ասած խոսքեր մնան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ, շատ հաճելի զրույցի ու առհասարակ առավոտվա համար ձեր հետ առավոտ անցկացնելը, դա մի ուրիշ տեսակ դրական օրվա սկիզբն է։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Եվ քանի որ Կարեն ասաց, որ առանց երաժշտության անհնար է, կարծում եմ պետք է նաև շարունակել երաժշտությամբ առավոտ լուսո ուիքենդը։